Որքան էլ զարմանալի է, բայց աշխարհի ամենառեկորդակիր ծառը ամենևին էլ բաոբաբը չէ։ Ոչ ավել, ոչ պակաս, այն պալման է, այն էլ Սեյշելյան։ Պալմայի այս տեսակի պտուղները կշռում են 42 կիլոգրամ, իսկ նրա սերմերի քաշը 17 կիլոգրամ է։ Պատկերացրեք, ինչպիսի դժվարություն կլինի այն ցանելը։ Այս պալմայի ամենաբարձր տեսակը գտնվում է Redwood Park-ում։ Նրա երկարությունը 115.5 մետր է, մոտավորապես 40 հարկանի շենքի բարձրության։ Իդեք, որ այն մագլցելու համար մի քանի օր է հարկավոր։ Այսքանը։